je vort fo, je vo kuj, sër fo, amen. Sjeli avadacialner, ajsor me të pao qërçani, jeshkror të kirakine, vore koçkume, artaksman kirakin. Ajs kirakin, kalis e mez nërkajsnelu, աշխարհիս ստեղծագործությունը, մարդուս ստեղծագործությունը եւ մարդուս դրախտից արտաքսվելը իր աննազանության պատճառով։ Գիտենք, որ Աստված 6 օրերի ընթացքում ստեղծեց աշխարհը եւ ամեն ինչ, որ ստեղծվեց, օրինակ ասած, թող լինի լույս եւ եղև լույս։ Բայց երբ բոլոր կենդանիները, հուսականությունը, ծովերն ստեղծեց, ըսկաց պակասը այն արարածինը, որ կարողանա իշխի այս բոլորին, եւ դրա համար մարդն իր ձեռքով ստեղծեց իր նման, իր պատկերի նման, եւ ասպես ասում Աստվածաշունչ, որ գետնից հող վերցրեց, իր պատկերը տվեց նրան, իր շունչը փչեց դրա մեջ, եւ դրանից մարդը ստեղծեց։ Բայց մարդը դրախտի մեջ մենակ էր, եվ Աստված ասավ իրեն նման մի օգնական տամ նրան, եւ մարդու վրա թմրություն եւ խում բերելով մարդու կողքից մեկ վերցրեց, ոսկոր վերցրեց, եւ նրանից կինը ստեղծեց ու մարդուն տվեց։ Ադամ եւ Եվան վայելում էին դրախտի մեջ եղած բոլոր բարիքները, բայց միայն Աստված նրանց կարգադրել էր, որ արգելված ծառին, որը դրախտի կենտրոնում էր, չմոտենան։ Ինչու սիրել են էր Աստված բոլոր իրավունքներ տվել էր մարդուս, ինչու շեշտեց, որ միայն այդ ծառին չմոտենան։ Ուզեց, որ մարդը իմանա, որ կա սահման իր ապրելակերպի մեջ։ Ուզեց, որ մարդը իմանա, որ օրենք գոյություն ունի, եւ մարդը պիտի հարգի այդ օրենքը, եւ այդ օրենքին չնազանդվելու պատճառով Ադամ եւ Եվա արտաքսվեցին դրախտից։ Եվ այսօրվա խորհուրդը, սիրելիներ, մեծ պահքի երկրորդ կիրակի խորհուրդը գալիս է մեզ հիշեցնելու, որ մենք բոլորս գտնվում ենք պայծողության շրջանի մեջ։ Գալիս է մեզ հիշեցնելու, որ մենք բոլորս վերանորոգված հոգով ենք, որ պիտի ընդունենք մեր Տիրոջ եւ Փրկչի Հիսուս Քրիստոսի հարության տոնը։ Գալիս է մեզ հիշեցնելու, որ հոգեպես այս 40-օրյա պայծողության ընթացքին պիտի պատրաստենք մենք մեզի ընդունելու զատկական, տոնական առիթը։ Այսօրվա Ճաշու ավետարանը սրելն էր, որ քիչ առաջ կարդացվեց այս սրբազան բեմից, վերցված էր Մատթեոս ավետարանի 5-րդ գլխի 17-ից մինչև 48-րդ համարներից։ Այնտեղ, եթե մենք կարդանք 21-րդ համարը, այսպես է ասում. Լսել եք, որ անցյալի նսված է, մի սպանիր, որովհետև ան որ կսպանե, պիտի դատապարտվի։ Իսկ ես կասեմ ձեզ, ով որ առանց պատճառի եղբորը դեմ բարկանա, պիտի դատապարտվի, ով որ իր եղբորը հիմար կոչե, դարձյալ ատյան պիտի բերվի, կամ անգոր իր եղբայր անմիտ կոչե, գեհենի կրակին պիտի դատապարտվի։ Եթե զոհի սեղանի վրա արած Աստուծո մատուցանելու ատեն հիշես, որ եղբայրդ վշտացած է քեզ մե, ձգեն ծած սեղանի առջև, գնանախ աշխվե եղբորդ հետ, եւ ապա եկուր եւ ընծած Աստուծո մատուցանե։ Քրիստոս այստեղ, սիրելիներ, կարևորությամբ շեշտում է, որ մենք բոլորս պարտականություն ունենք, որ սիրենք իրար։ Այստեղ շեշտում է, որ եթե մեր եղբայրը մեզանից վշտացած է, ավելի կարևոր է նրա սիրտը գրավելը, քան Աստծուն զոհմատուցանելը։ Մենք որպես Աստծու արարածներ, ինչպես առաքյալն ասում, ասում են, բոլորս Աստծո կենդանի տաճարն ենք, որտեղ եւ Աստված կփնակի։ Մենք որպես Աստծո կենդանի տաճար, որ Աստված յուրաքանչյուրիս հոգու մեջ է բնակվում, իրավունք չունենք մեր հոգիները լսնենք քենախնդրությամբ։ Իրավունք չունենք մեր հոգիները լսնենք նախանձով։
իրավունք չունենք մեկս մյուսին դատելու, մեկս մյուսին դատապարտելու։ Աստվածն է միայն արդար դատավորը եւ ոչ թե մենք։ Այսօրվա ճաշու ավետարանի մեջ լսեցինք, որ Քրիստոս ասում է սիրեք միմյանց անգամ ձեր թշնամին։ Այսօրվա ընկերային կյանքում սիրելներ ամեն օր լուրերից ականատես են, որ եղբայրասպանություն է լինում աշխարի բոլոր հանգյունները։ Եղբայր եղբոր է սպանում, երկրացին երկրացուն է սպանում։ Եթե այս բոլորի հոգիների մեջ լիներ Քրիստոսի սերը, լիներ Քրիստոսի եղբայրասիրության հոգին, արդյոք այս բոլոր արնահոսությունները տեղի կունենան աշխարհի երեսին? Ոչ։ Սիրելիներ, երբեմն մենք մեր առօրյա կյանքի մեջ հանդիպում ենք մարդկանց, որոնք Աստված, Աստված ասելով պտտում են, որոնք հավատված եւ լսում են խոսք, բոլորը ամեն, ամեն, ալելույա, ալելույա ասելով հաստատում են իրենց լսածները, բայց արդյոք այս անձնավորությունների ասածը հոգու խորքից է, թե միայն լեզվի արտասանություն է? Մարդիկ կան, որոնք ասում են ես բարի անձնավորություն եմ, իրենք իրենց բարի են կոչում, ես կատարում եմ բարություն, կյանքիս մեջ մեկի վատություն չեմ անում, իմ կյանքն եմ ապրում, օգնում եմ մարդկանց, նյութական օգնություն եմ կատարում, ուրեմն ես արդար եմ եւ պիտի արժանանամ երկնքարքայի կյանքը։ Բայց մենք երբեք արժանանալու երկնքարքայի կյանքը, սիրելիներ։ Ինչպես կյանք պիտի ապրենք, որպեսզի մենք կարողանանք արժանանանք երկնքարքայի կյանքը։ Եկեղեցիկ աղոթելը պետք է պիտի անենք, մեր նմաններին օգնել պիտի օգնենք, նյութապես կարողություն, եթե ունենք, որ Աստված տվել է մեզ նյութապես կարողություն, օգտակար պիտի լինենք մեր շրջապատին, բոլոր սանք Աստվածը աջակցորձեր են։ Բայց մենք երբ պիտի մեր հոգին արժանանա երկնքարքայի կյանքը? Միայն այն ժամանակ, երբ մենք մեր հոգիներում ընդունենք Քրիստոսին, միայն այն ժամանակ, երբ մենք քայլենք Քրիստոսի ճանապարհով, այն ժամանակ, որ մենք առիթը տանք, որ գա Սուրբ Հոգին եւ հանգչի մեր հոգիների մեջ, եւ դա լինելու այն ժամանակ, երբ մենք հոգին պարպենք նախանձից, պարպենք չարից, պարպենք չարի խավարից, եւ այն ժամանակ է, որ մենք պիտի դառնանք Քրիստոսի իսկական հետևորդները, այն ժամանակ է, որ մենք պիտի հույս ունենանք, որ արժանանանք երկնքի արքայությանը։ Եվ այսօրվա ճաշու ավետարանի մեջ լսեցինք, առաքելական թուղթի մեջ լսեցինք առաքյալի խոսքը, որ ասում էր 10 պատվիրանների ամենից գլխավորը, որը եթե այս կատարեք, պատվիրաններն եք կատարել, սիրեք իրար, կնշանակի Աստծո օրենքները լրիվորեն կատարելը, գործադրելը։ Նորից գալիս է սիրո վրա, նորից գալիս է իրար օգտակար լինելու վրա, նորից գալիս է մեկս մյուսին օգնելու վրա։ Մենք այն ժամանակ ենք կարող մեկի օգնենք, որ սիրենք նրան։ Սերը, սիրելիներ, քրիստոնեության սիրտն ու հոգինը։ Աստված այնքան սիրեց աշխարհը, որ մինչև իսկ իր միածին որդին տվեց, որպեսզի աշխարհը փրկվի իր մեղքի կապանքից։ Քրիստոս աշխարհ եկավ, չարչարվեց, իր սուրբ արուն թափեց խաչի վրա, որպեսզի մենք փրկվենք մեր մեղքի կապանքներից։ Եվ մենք որպես քրիստոնյաներ, մենք որպես ազգ, որը հպարտությամբ ասում են, մենք առաջի ազգն ենք, որ քրիստոնեությունն ընդունեցին որպես պետական դրոն, հպարտությամբ ենք ասում, չնայած հպարտություն ինք մահացու մեղք է, մենք դրանով միշտ ուրախ ենք, որ մենք առաջի ազգն ենք եղել, որ քրիստոնեություն որպես պետական դրոն են ընդունել։ Բայց այսօր ինչքանով են քայլում մեր պապերի ընտրած ճանապարհով,
Այսօր ինչքանով ենք մենք արդարացնում մեր քրիստոնյա լինել մեր ապրած կյանքով, մեր վարքով ու պարքով։ Սելներ, երբեք ուշ չի, որ մենք ուղենք մեր ճանապարհ։ Եթե քայլում ենք Քրիստոսի ճանապարհով, շարունակենք նույն ճանապարհը։ Իսկ եթե ոչ, մեծ պահոց այս շրջանը լավագույն առիթն է, որպեսզի մեր կյանքը տնենք Քրիստոսի ուղու մեջ, քայլենք Քրիստոսի ճանապարհով։ Եվ մեր կյանքերից, մեր հոգիներից հեռացնենք ձևականությունը։ Հաղորդենք, որ մեծ պահոց շրջանի լինի բոլորիս համար, ինչպես որ այս տարի գիտենք, Արամ առաջին գաղափար Այրապետ ու Մեծիտան Ինգիլիկյոն հրճակել է վերանորոգումի տարի։ Վերանորոգենք մեր հոգիները, մաքրենք մեզ հոգեպես և այդպիսով ընդունենք մեր տիրոջ և Քրիստոս Հիսուս Քրիստոսի հրաշափակ հարության տոնը, այժմ և միշտ ևավիդյան սաբդենից։ Ամեն։